Պատման ներդրումային ծրագրերի իրականացման գրասենյակ Հոակին հսկողական 196 կազմակերպել քննարկում կադաստրի կոմիտեի հետ Երևանի Կոնդի թաղամասի բնակիչների տների եւ հարակից տարածքների սահմանների ճշտման եւ սեփականության վկայականների տրամադրման ուղղությամբ եւ զեկուցել։ Զեկուցել Կոնդ թաղամասի վերակառուցման հայեցակարգի միջազգային բաց մրցույթի երկրորդ փուլի մեկնարկի նախապատրաստական աշխատանքների մասին։ Պարոն Ավինյան, Երևանի քաղաքապետարանում հուլիսի 14-ին կայացավ քննարկում քաղաքաշինության կոմիտեի նախագահի, կոմիտեի նախագահի տեղակալի, կադաստրի կոմիտեի տեղակալի եւ պետական այլ մարմինների մասնակցությամբ քաղաքապետարանի ներկայացուցիչների նաեւ քննարկվեց երկու հարց, որից մեկը դրական թաղամասի բնակիչների գույքային իրավունքների գրանցման առկա խնդիրներին վերաբերող հարցերն էին։ Նշանակում, որ կոն թաղամասում գույքագրվել է մոտ 900 գույք եւ ներքին չափագրման աշխատանքների արդյունքում գույքագրվել են ցիկհոակի կողմից մի շարք խնդիրներ, մասնավորապես անշարժ գույքերի սահմանների ճշտման, ինքնակամ կառույցների օրինականացման, դրանց պետական գրանցման աշխատանքների եւ այլ գույքային խնդիրների վերաբերյալ։ Եվ քննարկման ընթացքում որոշվեց անհատական մոտեցմամբ արդարացի ընդունված որոշումների հիման վրա գույքերի պետական աշխատանքների գրանցման ավարտից հետո միայն նոր անցնել իրացման աշխատանքներին։ Միաժամանակ արձանագրվել է նաև, որ հնարավոր կլինի այդ գույքերի պետական գրանցման աշխատանքները իրականացնել օրենսդրական նոր փոփոխությունների առկայության պարագայում, ինչի կապակցությամբ էլ պարոն Ավնյան, խնդրում եմ ձեր հանձնականը Երևանի քաղաքապետանի համապատասխան ստորաբաժանումների մասնակցությամբ կազմակերպել ներքին քննարկում, որպեսզի հասկանանք հետագա գործունք հայլեր, ինչ գործունք հայլեր ենք մշակելու։ Ինչ վերաբերվում է կոն թաղամասի վերակառուցման հայեցակարգի միջազգային բաց մրցույթին, ապա քննարկման ընթացքում կոմիտեի նախագահի եւ քաղաքաշինության կոմիտեի նախագահի եւ նախագահի տեղակալի կողմից ներկայացվեց կոն թաղամասի վերակառուցման հայեցակարգի բաց ճարտարապետական մրցույթի առաջին փուլի անցած ընթացքին առնչվող տեղեկատվությունը եւ առանձնացված 7 աշխատանքները ներկայացվեց եւ արդեն նշված 7 աշխատանքները պետք է մասնակցեն երկրորդ մրցույթի երկրորդ փուլին, որի արդյունքները արդեն արդյունքների մասին կտեղեկանանք կոմիտեից։ Շնորհակալ եմ, մենք արդեն որոշակի գործընթացներ ունենք իրավական, ես կարծում եմ այդ քննարկում պարոն Մաչյանի մոտ կարելի է կազմակերպել, պարոն Տարոն Մարգարյանի մասնակցությամբ նաև, որովհետև մենք օրենքի նախագիծ ունենք արդեն դրաֆտային տարբերակով, որը որ պետք է քննարկել եւ արդեն սա արդեն ոչ միայն կոնդի հարցն է լուծվելու այս օրենքի նախագծով, այլ տարբեր այլ թաղամասերի։ Մենք շրջանառության մեջ դրել ենք այդ օրենքի նախագիծը, թե դեռ ոչ։ Այո, դրել ենք արդեն, պարոն Ավինյան։ Շատ լավ, պարոն Մաչյան ջան, պետք է խնդրեմ քննարկում կազմակերպեք։